Հաշվառնելով կրթության սոցիոլոգիայի եւ արդի Հայաստանի կրթական հիմնախնդիրները, բավականին շատ այսպես թեմաներ կային, որոնցից կուզենայի ձեր հետ խոսել, բայց սա հատուկ առանձնացրել եմ, որովհետեւ գտնում եմ, որ սա շատ քիչ քննարկվող, բայց շատ էական թեմա է։ Ըստ պաշտոնական վիճակագրության, կրթության գիտության նախարարության մեր դպրոցներում ուրեմն 38,000 ընդհանուր ուսուցիչների թվի 32,000-ը կին են։ Սա իհարկե քչերին է զարմացնում։ Նույն խնդիրը ունեն Իսրայելը, Պակիստանը, Բրազիլիան, Ռուսաստանը, Իտալիան, Սլովակիան եւ այլն։ Բայց միջազգային հետազոտություններ ցույց են տալիս, որ սա հանգեցնում է տնտեսական զարգացման, ուրբանիզացիայի, հասարակության մեջ կնոջ դերի իմաստավորման խնդիրների, երեխաների դաստիարակության հետ կապված խնդիրների։ Եվ ուսուցչության կոնտեքստի առումով հայտնի է, որ դպրոցը Հայաստանում այսպես ֆեմինին համայնք է։ Ես հիմա պնդում եմ, որ չնայած ուսուցչության ֆեմինիզացիան լավ ճանաչված ու ամենևին ոչ զարմանալի երևույթ է, այսպես սատանան դետալների մեջ է, եւ կարեւոր է հասկանալ, թե ուսուցիչների անձնային հատկանիշները եւ մասնագիտական սոցիալական հնարավորությունները, որոնք առկա են այսպեսի ընտանիքակենտրոն ու մասկուլին սոցիալական կառուցվածքներում, ինչպես են խոչընդոտում դպրոցի որպես մասնագիտական կառույցի գործառնումը ու դասավանդման, ինչպես են ազդում դասավանդման որակի վրա։ Ես պնդում եմ, որ Հայաստանում դպրոցը չունի կրթական խնդիրներ, այն ունի ընտանեկան խնդիրներ, այսպես մետաֆորիկ ձևով ասելով, որովհետև ռեֆորմի տեսանկյունից արդեն իսկ ձեռքբերում կլինի, եթե մենք կարողանանք ընտանեկան դաշտից խնդիրները տեղափոխել մասնագիտական դաշտ։ Նկատի ունեմ, որ ուսուցիչներին եւ բոլորիս հասկանալի է, որ ուսուցիչը կին է եւ զարմանալի չէ, որ նա մասնագետ չէ։ Մենք սրան նայում ենք որպես այսպես հասկանալի մի բան ու չենք քննարկում սա խնդրի տեսանկյունից եւ չենք դնում սա քաղաքականության կենտրոնում։ Ուրեմն դեռևս 2005 թվականին Քորնելը քննարկում էր ֆեմինին մասկուլինության գաղափարը ու ասում էր, որ դպրոցը ֆեմինին մասկուլինության արդյունքում դառնում է հասարակության գենդերային պրոյեկտները ռեալիզացնող կառույց։ Ինչ նկատի ուներ Քորնելը։ Նա ասում էր, որ այդպես մեր գենդերային կարծրատիպերի ներխուժման արդյունքում դպրոց, մենք դպրոցը ձևավորում ենք ոչ թե որպես մասնագիտական պրոֆեսիոնալ համայնք, այլ դպրոցը ձևավորում ենք որպես այդ կարծրատիպերին ծառայող միավոր։ Ստացվում է, որ ուսուցչությունը, որը պահանջում է լուրջ անձնային ներդրումներ, նորմայի շրջանակներում չի դիտարկվում որպես մասնագիտություն։ Հետազոտության տվյալները, որը ձեզ ներկայացնում եմ, մեթոդաբանորեն հիմնված է բանավոր պատմությունների, ուրեմն, մոտեցման վրա, եւ ես կես տարվա ընթացքում պարբերաբար աշխատել եմ 8 ուսուցչուհու հետ, պարբերաբար զրուցել եմ իրենց մասնագիտական եւ ընտանեկան խնդիրների շուրջ, փորձել եմ հասկանալ կապերը, դիտել եմ իրենց հետ իրենց ֆոտոալբոմները եւ վերջում ֆոկուս խմբային քննարկումներ եմ իրականացրել նրանց աշակերտների հետ։ Ուրեմն հետազոտությունից ստացված տվյալները ես վերլուծում եմ ենթաթեմաներով։ Առաջին ենթաթեման է ուսուցիչ դառնալու գործընթացը, երկրորդը դասավանդման փորձը, երրորդը գենդրային կարծրատիպերի ենթաթեման է, չորրորդը խորհրդային փորձի եւ փոփոխություններին պատրաստ լինելու ենթաթեման, հինգերորդը մայրության դասավանդման ու մասնագիտացման փոխկապվածության ենթաթեման եւ վերջում աշակերտների պատկերացումների մասին կխոսեմ։ Ուրեմն օրինակները բազմաթիվ են, բայց ես փորձեմ կենտրոնանալ մի քանիսի վրա։ Ուսուցիչ դառնալու գործընթացը ինչպես է տեղի ունենում երկրում, ուրեմն ըստ փորձը կրող ուսուցիչների, հա, չընդհանրացնեմ, ըստ այն 8-ի, ում հետ երկար ժամանակ եմ անցկացրել, ուրեմն միայն մեկ դեպքում այդ ուսուցիչը ցանկացել է դառնալ ուսուցչուհի եւ դարձել է ուսուցչուհի։ Մնացած դեպքերում
ուրեմն ուսուցչուհին մեկը օրինակ պատահականությամբ դարձավ ուսուցչուհի, ինքը ցանկան մեր դառնալ աշխարհագրագետ, ճամփորդող, բայց քան որ ամուսնացավ եւ երեխային պիտի պահեր, դարձավ ուսուցչուհի։ Շատ կան այսպես պատահականության տարեր իրենց պատմություններում։ Մեկի պարագայ մայրը մահացել էր, պետք էր հորը պահել և չէր ուզում տեղափոխվել մեկ այլ տեղ ուսանելու, ընտրեց մանկավարժական համալսարանը և այդպես ստացվեց, որ բժիշկ չդարձավ, դարձավ ուսուցչուհի։ Այդ սթեմի հետ կապված պետք է փնտրել այն տարածությունները, որտեղ կանայք կարող են գնալ բնագիտական և ճշգրիտ ճանապարհով, բայց չեն գնում, որովհետև այդպես կյանքում ինչ-որ պահ է գալիս, որտեղ իրենք ուղղակի մտնում են, որոշում են մտնել դպրոց։ Ես մեջ բերում եմ ուսուցչուհու խոսքից, ում հետ էլի խոսում եմ մասնակցության ընտրության հետ կապված, ասում եմ, այսօր արդեն չեմ հիշում, ինչ էի ցանկանում դառնալ, թվում է, թե շատ ծեր եմ, երևի երբ երեխայի մտածել եմ դառնալ դերասանուհի, երբ չուի բժիշկ պարուհի, բայց կյանքս այսպես իներցիայով է անցել ու ես նույնիսկ չեմ հիշում, թե ինչ էի ուզում դառնալ։ Մեջբերման ավարտը։ Այսպես ընդհանուր դպրոցում և ուսուցիչների շրջանում կա այդ համոզումը, որ յուրաքանչյուր կին պետք է ինչ-որ տեղ ուսուցիչ լինի, սա ուղիղ հակադրում է ուսուցչական համայնքի պրոֆեսիոնալիզացմանը, և այստեղ ուզում եմ այդպես առարկայական առաջարկություն անել, որ մասնագիտական կողմնորոշման տարածությունները բազմազան են։ Մենք մասնագիտական կողմնորոշումը ներդնելով միայն ավագ դպրոցում շատ լուրջ բաց թողումներ ունենք, որովհետև օրինակ կանանց պարագայում և ուսուցիչներին մասնագիտորեն վերապատրաստելու պարագայում մենք պետք է գտնենք այն տարածությունը, որտեղ նրանք այդ որոշումն են կայացնում գալ դպրոց և չգնալ մեկ այլ ճանապարհով, որի մասին որ երազում էին կամ մտածում էին։ Այս դեպքում փաստորեն ասես մետաֆորիկ ձևով ասելով, հասարակությունը կորցնում է լավ ուսուցիչներ և կորցնում է մասնագետներ, որ այս ուսուցիչները կարող էին դառնալ, եթե չգային դպրոց և չդառնային ուսուցչուհիներ։ Դասավանդման փորձի հետ կապված, եթե մենք մոտենում ենք հարցին այսպես, որ ուսուցիչը կին է և կարող է լավ մասնագետ չլինել, քան որ ընտանիք է պահում և այլն, ուսուցչի աշխատանքը սկսում է դիտվել որպես մայրության այսպես ասպեկտ, և նրանք բոլորը ասում են, որ առարկայի դասավանդումը երկրորդային է, կարևորը լավ մարդ մեծացնես, կարևորը լավ արժեքներ սերմանես, մենք աշակերտներին մորպես ենք վերաբերվում, ոչինչ որ մի բան այդ օր չենք հասցնում դասավանդել, կարևորը արժեքները տեղ են հասնում, իսկ ինչ արժեքներ են տեղ հասնում։ Համոզմունքներում կային այսպիսի արտահայտություններ, որ տղաները պետք է միշտ խելացի լինեն աղջիկներից, այսպես ես ինձ հարմար եմ զգում ուսուցչություն անելիս, որովհետև եթե գնայի մասնագետ դառնայի, ավելի դժվար կլիներ, պիտի ժամանակ տրամադրեի, հիմա չեմ տրամադրում ու այսպես աշխատում եմ։ Այսինքն մենք գալիս ենք մեթոդի խնդրի բացակայությանը։ Վերջերս մի հոդված տպագրել եմ European Educational Research Journal-ում, որտեղ շատ լավ բացատրվում է, թե ինչպես մենք անցում արեցինք մանկավարժության կոնցեպտից, այսպես չակերտների մեջ որակի կոնցեպտին, և կորցրեցինք առհասարակ մեթոդի խնդիրը կրթական հաստատություններում դնելու մեր նախկին այդպես նույնիսկ սովետական հասկզբունքից, մի կողմ դնելով սովետական կրթության գաղափարաբանական խնդիրները, մենք ժամանակին կրթության մեջ դրել ենք մեթոդի խնդիրը։ Հիմա մենք խնդիրը չենք դնում, բայց եթե մեթոդի խնդիր չենք դնում, էլ ինչ կրթական հաստատության և կրթական ռեֆորմի մասին է խոսքը։ Ուսուցիչները ըստ աշակերտների շատ բարի են, շատ հանդուրժող են, եթե մի բան լավ չենք անի, ոչինչ, մյուս անգամ լավ կանենք, այսպես մոտեցումներով։ Ասում են, որ սովորել պետք է ընտրովի, հո ամեն ինչ չենք սովորելու, ինչ որ ասում են, դե ասում ենք, հա, ճիշտ է, որ պետք է սովորել, բայց պետք է ընտրենք, թե ինչ սովորենք։ Ասում են, որ ոչ մի ուսուցիչ գոհ չէ, որ ուսուցիչ է, և մենք պետք է շնորհակալ լինենք, որ նրանք այդ անշնորհակալ աշխատանքը անում են։
Եվ վերջում իհարկե ուզում են լավ վերանորոգված դպրոցներ, որտեղ, այսպես հումորային ձևով ասեմ, որտեղ իրենք ամեն մեկ կունենան իրենց անձնական, այսպես արգրիքները, հիմնական ուղերձները իմ հետազոտությունից հետևյալն են. Մասնագիտական կողմնորոշման կարևորությունը ոչ միայն ավագ դպրոցում, այլ ուսուցիչների մինչև ուսուցիչ դառնալու այդպես շրջանում, քաղաքականության մեջ պետք է հաշվի առնել. Երկրորդը մեթոդի հիմնահարցն է, որ այսպես աշխարհում դիտարկումների մեխանիզմն է գործում հավաստիանալու համար, որ դասարանում դաս է կայանում. Առանց դասերը դիտարկելու և տեսնելու ուսուցիչների առօրյան, մենք չենք կարող խոսել որևէ տեսակի ռեֆորմի մասին, որտեղ որ գնում ես ու դիտարկում ես, դու հասկանում ես, որ առհասարակ խնդիրները պետք է տեղափոխել կրթական մասնագիտական դաշտ։ Եվ երրորդ խնդիրը էթիկայի խնդիրն է։ Ես հետազոտության շրջանակներում տեսնում եմ երկու նոր սկսվող հետազոտություն, որը կարելի է իրականացնել։ Մեկը հետազոտություն է ուսուցիչների, երեխաների և թոռնիկների հետ, որովհետև երբ որ ուսուցիչները իրենց թոռնիկներին և երեխաներին բերում են դպրոց, ելի կատարելով այդ ընտանեկան գործառույթներ դպրոցում, լուրջ կոնֆլիկտներ են առաջացնում և իրենց որպես ուսուցչի և իրենց որպես մոր կամ տատիկի դերակատարման միջև, և լուրջ կոնֆլիկտներ ու դերային լարվածություն են առաջացնում երեխաների մեջ, երբ որ նրանք ուսանում են իրենց մոր դպրոցում կամ մոր դասարանում, կամ թվում է, թե այսպես բոլորս գիտենք այս խնդրի մասին, բայց ոչ մի այդպես մեխանիզմ, որը սա կվերահսկի էթիկայի տեսանկյունից, չկա, և սա ամեն օր կարևորված խնդիր է։ Եվ մյուս խումբը, ում հետ պետք է հետազոտություն իրականացնել, դպրոցի կին տնորեններն են, որովհետև այս ֆեմինին համայնքում, երբ որ տնորեն կանայք ստանում են որոշակի իշխանության լծակներ, այս նույն մշակութային առօրյայի տիրույթում տեղի ունենում լուրջ արժեքաբանական մետամորֆոզներ, որոնց հետևանքները մենք տեսնում ենք մեր իրականության մեջ և որոնք դիտարկվում են և վերլուծվում են այլ տեսանկյունից։ Մենք փնտրում ենք խնդիրները կոռուպցիայի մեջ, փնտրում ենք խնդիրները ռեֆորմները սխալ իրականացնելու մեջ, բայց իմ ամբողջ զեկույցի իմաստը այն էր, որ ես կոչ անեմ, որ խնդիրը, այն խնդիրը, որ դպրոցը ֆեմինին համայնք է մեր մասկուլին միջավայրում դրել ենք մի կողմ, և փորձում ենք բարեփոխման ռեֆորմի խնդիրների մասին խոսել, և որ մենք լուրջ ընտանեկան և անձնային խնդիրներ ունենք ուսուցիչների այդպես կենսագրություններում։ Շնորհակալություն։